Սովորական պատերազմ Գելափի Հայաստանյան ներկայացուցիչ MPG ընկերության հերթական հարցումն է, որն անցկացրել են մարտի 24-ից 27-ը Հայաստանի ամբողջ տարածքում 1100 բնակչի շրջանում։ Քաղաքացիները նախ իրենց տեսակետն են հայտնել ռուս-ուկրաինական պատերազմի վերաբերյալ և հարցվածների մեծ մասը չի արդարացրել Ռուսաստանի ռազմական գործողություններն Ուկրաինայում։ Ի դեպ, մեկ տարի առաջ հանրության շրջանում տրամադրություններ նայել էին։ Բացասական տիրույթը բավականին աճել է, եթե մենք ապրիլ, մեկ տարի առաջ գրեթե, ապրիլին ունենք 24.7% որ պատասխանել էին ընդհանրապես արդարացիչեն, ապա մեկ տարի անց 52.4%-ն է այդպես կարծում։ Քաղաքացիները կարծում են, որ ռուս-ուկրաինական հակամարտությունն իրականում հակամարտություն է Ռուսաստանի և Միացյալ Նահանգների միջև և որ այն կհանգեցնի գլոբալ փոփոխությունների։ Հարցվածները նաև մեծ են համարել միջուկային պատերազմի ռիսկը։ Ավելի շուտ բացասաբար են վերաբերվում Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցներին, վստահ են, որ դրանք Հայաստանի վրա ևս ազդում են, և մի փոքր փոխել են վերաբերմունքը պատերազմի հետևանքով Հայաստան տեղափոխված ռուսների հանդեպ։ 1% նշել է բացական վերաբերմունքը, և եթե մենք նայում ենք մեկ տարի առաջվա ցուցանիշը ավելի, այնտեղ միայն 11% են, ու եթե 10%-ով այս բացական վերաբերմունքը աճել է, դա սա փոքրիկ ասած զանգ է։ Անդրադարձ նաև մեր տարածաշրջանի սողացող պատերազմին, Արցախը դեկտեմբերից շրջափակված է և մարդկանց մեծ մասը կարծում է, որ մեղավորները Ադրբեջանի, Ռուսաստանի և Հայաստանի իշխանություններն են։ Եվրամիության դիտորդական առաքելության Հայաստան գալուն էլ ավելի շուտ դրական են վերաբերվում, բայց մեկ նկատ առում, այս հարցումների ժամանակ թշնամին Հայաստանի տեղ գյուղում դեռ չէր դիրքավորվել։ Մենք եթե չեմ սխալվում, չենք տեսել, չենք լսել հստակ արձագանք այդ դիտորդների կողմից, շատ հետաքրքիր կլինի, մենք կարծում եմ հետագա մեր հարցումներում ևս կներառենք այս հարցը և փորձենք հասկանալ, կա արդյոք փոփոխություն, թե չկա։ Հարցվածների ճնշող մեծամասնությունը կարծում է, որ Հայաստանի գործող իշխանությունն ունակ չէ Արցախի շահերից բխող խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Քաղաքացիները նաև գնահատել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքը։ Բացասականը և դրական տիրույթը երկու անգամ տարբերվում են, բացասական երկու անգամ ավելի շատ է գնահատվել նրա աշխատանքը, քան դրական։ Բացասական գնահատական նաև Երևանի արդեն նախկին քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի հրաժարականին։ Վերջում քաղաքացիներին խնդրել են պատասխանել հարցին, եթե առաջիկա կիրակի օրը անցկացվեին խորհրդարանական ընտրություններ, որ քաղաքական ուժի օգտին կքվյարկեին։ Քաղաքացիական պայմանագրի բուսակցություն 21.3%, Հայաստան Դաշինք 2.6%, Հայոց Հայրենի կուսակցություն 1.5%, Պատիվ ունեմ Դաշինք 1.4%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 1.2%, Հայ Եղափոխական Դաշնակցություն 1%, Հանրապետություն կուսակցություն 1%, գրեթե 50%-ը չեն տեսնում այն ուժը, որին կարող ենք հավիարակել։ Այստեղ էլ մեկ նկատ առում, այս հարցման ժամանակ Ալեն Սիմոնյանը քաղաքացու դեմքին դեռ չէր թքել ԿՊԱԿ-ն, պատգամավորն էլ միբ թեկնածու Էդգար Ղազարյանին չէր սպառնացել զրկել լեզվից, ականջներից և մարմնի այլ մասերից։ Որքանով այս ամենը կարող է ազդել մարդկանց ընդհանուր գնահատականի վրա, ցույց կտա մյուս հարցումը։ Արփինե Թամրազյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։